Գիտանք Գևոր Գրիգորյան Ջոտո, բայց ես շատ ուժեղ կասկածում եմ, որ լինցի հիմնադրամի վաղթ, այդ չեմ իշում 100%, բայց մենք ոնց էր շենքում գործ արեցինք, որպես Ջոտոյի թանգարան, իսկ կարող ասել են թանգարանի կողքը սխալ եմ հասկացել։ Կինը վրացուհի էր Ջոտոյի։ Կարող ներկայացրել են որպես Ջոտոյի թանգարան, հետո վեր են գալ իրանց, լավ կատակ եմ անում, շուխուր չգցեք, հայր, հե լավ, տենանք կարանք ներխուժենք, ստեղ գրածը Հանգստյան օր երկու շաբթի, այսօր երկու շաբթի չի, ինձ որ զանգ տանք մի հատ, զանգ տուրանայդ, հող այս մեկնա, Չսա չի սխմովում, ես փորձեցի։ Չհասկացես։ Շատ երկար ձայներ, զանգերից հետո վերևից ձայն լսվեց։ Մի րոպե։ Ամեն այն բողբոջներ եմ բացել։ Դիմացեք, հեսա իջնում եմ։ Այն այդ բողբոջների վախտա հիմա։ Հա, բայց զարմանալի չի փետրվար ամսին։ Թե չորացած են։ Պարտադիր։ Չեք սիրում իրան, բայց աշխատում եք ստեղ։ Չեք սիրում են, սիրում են։ Սիրահարկ է։ Այդ տարբեր բան են։ Բանգով ինչ որ սիրահարկ։ Դե Ջոտոն էլ պակաս դեմ չէր։ Այո, հետար էր կինը, անպայման։ Կինը վրացուի էր, չէ։ Դե ճվարացել է։ Ես այդպես եմ դաս անցելին երեխաների հետ։ Ավ դու դաս ես անցը։ Ես երկուս ավել ինձ ասում եք սխալ բան էր։ Հա, բա ինչ պտեղ ես։ Ես ակրքից եմ էլ դեք ստել է ձեզ պատմում։ Հիմա մի հատ ձեր ամենահավանած գործը ցույց տվեք։ Ամեն գիտեք ինչ, դեք դու կամ ինչ մենք։ Վայ, ձեզ որ չի կարելի նկարել։ Ինչ պիտի նկարել, ես որպես ինչ։ Որպես աշխատանքից։ Հա, ես հատուկ եմ անում, որ այ հիմա ասեք էտ, մի հատ նորից ասեք, խնդրեմ։ Հա, տայնագրում եք, հա, կաֆես ճամ թանգարան։ Այո, կասկատում։ Կասկատում, ուրեմ են նախավերջին հարթակն է, Գևոր Գրիգորյանի ցուցահանդեսը բացվել է, բաց է մինչև փետրվարի 25-ը։ Չէ, շատ շնորհակալություն։ Եվ ազատեմ մուտքը, բայց երեք օր, ուրբա, շաբաթ, երեք, մյուս օրը փակա։ Էսօր այդ երեք օրն է։ Ուրբա, շաբաթ, կիրակի։ Ուրբ ազատեմ, մեն այդ երեք օրն է։ Երրորդ հարգում, հա՞։ Ոչ։ Բա։ Նախավերջին հարթակ։ Նախավերջին Ամերիկա, Ամերիկա։ Հասկացա, հասկացա։ Բայց ստեղ լույսը պետք է ասեմ բավականին բարի։ Լավ, նկար նայելու համար։ Այս ուրիշ բան է, այս ուրիշ բան է։ Հենց ներս մտավ ասում է շուտ տունն է։ Այն մեկը ես դիմացի տունն էի հարցնում։ Ինչ հետաքրքիր երեխա է մեկն, բայց նայել եք այդպես։ Որը։ Դուք։ Ախ ես եմ հետաքրքիր, այսինքն, բայց դուք չասեցիք ձեր սիրած գործը որն է։ Իմ սիրած գործը այստեղ։ Ես սիրած գործը ունեմ, բայց… Բայց չեք ուզում։ Չէ, թե ես կարծում եմ իր ամենահետաքրքիր գործը է, որ ազգային պատկերասրահում ցուցադրվում։ Հա, ստեղ չի։ Ստեղ չի։ Նաս մեկ վարդի այդ է ինչ մեկ, երեք դեկա։ Ահա։ Շատ հետաքրքիր։ Նաս մերց վարդյա։ Բայց ընդհանուր առմամբ ու նիվո մրաչն է, ոպշում, մրաչն է տանա։ Մրայլ էլի գույները։ Եկեք ես երկու նկարները կարեք, որ դեղ նրանք էլ նավը շատ։ Ու գնացեք ստեղից։ Ինչ է հետաք, դու զավը եկցակ էլ կիրա։ Այս երկու նկարները կարեք, մեկ ես ա, մեկ ես հանցում։ Ես ինչ Կիրոս Մանիին արիմա։ Կիրոս Մանիին նկարչության նմ Պիրոս Մանիից լավ նկարը։ Չէ, այդպես գիտեք ինչ, այդ հայերը այդպես նկարը, իրանց մետակույն նկարիչը համարում են Այվազովսկը։
Բա դրա համար ես հայ եմ էլի։ Ես էլ, հա, հասկացա ինչ նկատի ունեք Ֆիրոզմանի նման։ Թարս էր էլ ես որ ապարատովը չեմ ես iPad-ը։ Վատ է, հա, ցնցվելիս։ Մի քիչ մութալում սկսում է իրան կորցնել։ Կներեք հայել որ… Ինչով ես դու նմանացնում Ֆիրոզմանի։ Հայ ես աղջիկնով։ Ես չեմ նմանացնում։ Ես աղջիկնայի։ Ճիշտ է։ Ինձ թվում է սա նույն դեմքերն է, նույն դեմքերն է։ Այո, հասակետ։ Հա, տարբեր հասակետ, Սարյան ուներ, չէ այդպեսի։ Ես ով մի չտաս եմ, ես ինչպես եմ մտացում։ Հետո ոչ բոլոր նկարների տակ գրված է, տես։ Ուրեմն ես մի չէ հիմա չեմ իմացել, որ ես Արմենը չենք է, որ որի բանը կարծել, գերդիտացի հետ կան չենք կարծել, ուտեմ ինչում եմ։ Հետ դիմացի չենք է, հա։ Այո, ինչ կորեցի ինչում եմ, այդ նոր իմացանքը բանը։ Դե մենք որեկան կտեղ ենք գործ արել, մեզ ասեցին Ջոտոյի տուն թանգարանն է։ Հլե հիշում եմ, ընկերս ճարտարապետերը զարմացավ, ասում է, բա ինչ լավ թանգարան են սարքել։ Պարզվեց չեն սարքել։ Գնացինք, մի քիչ տխրած, մի քիչ ուրախացած, լավ գործեր տեսանք, բայց ես գիտեմ ձեզ ոչ մի բան չհասցրեցի, կներեք հայր, ես iPad-ս խեղճանում է։ Ձեզ շատ շատ շնորհակալություն, ասես ձեզ չեմ կարացում տամ։ Հաջան։ Ինձ կկախին տնորենը։ Տնորեն ինչ եմ ասում, հա, եմ ասում, թե չէ կկախի ես մարդ, որովհետև… Նկարը չի կարելի ստեղ։ Բայց ինչի չի կարելի։ Չի ասեմ, հետ էլ բաշ չի։ Ասմը թող մուծեն։ Հա, նկարելու համար ուժ չար չկա, թե չէ ուսով բնար չի տալի, ի՞նչ է անում այդ։ Չէ, շատ շնորհակալություն ձեզ, ձեզ լավ մնաք։ Այ ինչ ասեմ, մենք ստե գործ ենք արել կարծելով, որ դա Ջոտոյի թանգարանն է, որտեղ լինսի ժամանակ էր, պրարապ կար, ամեն ինչ կար, հիմա չի հասկացա։ Մի խոսքով մութ պատմություն էր։ Իսկ ես մեկն է սովետական շենք, հա, հետաքրքիր ի՞նչ է, այնտեղ ցուցանակ է երևում, ան այդ, նատ գնամ նայեմ գամ։ Գնա։ Կատուները ավելացա, հա, մի գույնավոր էլ կատու ավելացա։ Արդեն լավ կշտացել են։ Յոթը դառան։ Այս փողոցը, որ գնանք, դուս կգանք Իսահակյան փողոց։ Գնանք, այն էլ տենանք ցուցանակը։ Դա ինչ ավես է։ Մանկավարտ ես է, հայր։ Մեզ պետք է Իսահակյանը։ Արի գնանք, մեքենայի մոտ, ան այդ։ Ինչ։ Մեքենայի մոտ գնանք ավելի լավը։ Գնանք։ Արի հետ գնանք։ Ան այդ, ես… Համերաշ ընտանիքի մոտ արի հրաժեշտ տանք։ Տանք, եթե դու էրպես որոշեցիր։ Ստեսցյուն ձեզ, ստեսցյուն։ Համերաշ իրար հետ ապրենք, մի ընտանիքի նման, ստից բաներ եմ ասում, գիտեմ հնարավոր չի, բայց դե… Լավ մնաք։ Բայց դե դա ցանկություն է։ Նորից ստեսցյուն։ Հա, ասել էին անգամ։ Այդ մի հայո։ Ստեսցյուն ձեզ։ Այսենց նստած հանգիստ ինձ համար ճաշից հետո սուրճը էի խմում, Անայիտը գոռաց, ճվաց, արագացրա, շուտ արա, Արինայի, սենց գեղեցկություն կյանքում չես տեսել։ Չէ, ես տարի չես տեսել սենց գեղեցկություն։ Ես տարի չեմ տեսել։ Հա։ Դե չէ, ընդհանրապես տեսել եմ։ Դե տեսել եք նույն ձևի չէ, բայց տեսել եք, այո։ Հա։ Ամպերը ոնց որ սաղ, սենց մանր բամբակի կտորների պես պատրվեցին, առանձնացան։ Հա։ Այն ծանրություն ամպերի դարավ թեթև։ Չէ, ես որ Ջոտոյից հետո նկարեցի, հա, նման ամպեր էին, ան այդ։
Հաստա։ Դա այսքան լավ լուսավորված չէր, բայց ինչ որ նմանություն կար։ Այսինքն, ինձ ծտերը մի հատ արևի մոտով անցնեն, չանցավ, հա՞։ Դե գնացիք, վերջնականապես։ Անայ չես ասում։ Ամենայն բարին, ամենայն բարիքները, առողջ լինեք, լավ լինեք, մինչնուր հանդիպումներ, հաջողակ լինեք, երջանիկ լինեք, դե այդ ամեն ինչը ցանկանում եմ, էլի որ ասում եմ ամենայն բարիք կամ բարին։ Ով գիտի ոնց է։ Ես էլ 20 րոպե հետո ինքնագլուխ նկարում եմ